Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի էներգետիկ ռեսուրսների միջոցով Եվրոպայի վրա ճնշում գործադրելու պլանը ձախողվում է, գրում է Bloomberg-ը։ Գործակալությունը վկայակոչում է փոխկանցլեր Գերմանիայի էկոնոմիկայի նախարար Ռոբերտ Հաբեկի խոսքերը, ով ասել է, որ լիակատար տնտեսական փլուզման վտանգը, եվրոպական արդյունաբերության հիմքերի փլուզումը, որքանով կարող ենք դատել, կանխվել է։ Եվրոպան արդեն գնում է ավելի շատ հեղուկ բնական գազ, քան իրեն անհրաժեշտ է, ասվում է Morgan Stanley-ի զեկույցում։ Կանաչ, արևային և քամու էներգիան 2023 թվականին թույլ կտա 39%-ով նվազեցնել գազի վառելիքի վրա էլեկտրաէներգիայի արտադրությունը Եվրոպայի էներգետիկ 10 խոշորագույն շուկաներում, կանխատեսում են S&P Global-ի վերլուծաբանները։ Եվրոպական տնտեսության հաջող ադապտացիայի պատճառներն են համեմատաբար տաք եղանակը, մատակարարների ընդլայնվող շրջանակը, պահանջարկը նվազեցնելու ջանքերը և Չինաստանում կորոնավիրուսի նոր բռնկումը, որը նվազեցրել է մրցակցությունը LNG-ի շուկայում։ Ինչու մենք այսօր ընկանք, ես գիտեմ, բայց չբացի փակագծերը, կարծում եմ շատերն են համակարծիկ, մեր երկիրը այս իրավիճակում հայտնվեց տոտալ անտարբերության, սեփական շահի կողքինի վրա թքած ունենալու, ուղղակի ցանկացած գեղեցիկ եւ պարկեշտ բան բռնության ենթարկելու հետևանքով, այսինքն են շքամուտքերի դիմաց են, որ սենց 2 մետր քառակուսին մետլախ ես անում, որ կարևորը կոտան դիմաց մաքուր լինի, մնացածը փոշի կեղտու բան մի կողմ, հիմա այսքանի որ իմ տանն եմ, ոքի անհարմար ասա, տես աղջիկը վերցնեմ, գնամ տանը դիմաց ցույց տամ, որ ամբողջ բանն եմ սալիկա պատել, հա, ինչա, մուտքը, վերանորոգել եմ մուտքը, դեպի քաղաքապետարանը պիտի փոխատուցի ինձ, բայց հիմա այդ հեգնանքով եմ ասում, բայց ճշմարտությունը ցանկացած անհատ պիտի ասի, այս շենքը կամ այս բանը, սա իմ երկիրն է, սա իմ պետությունն է, ես այս մեր շենքի բնակիչների հետ, որոշ սոցիալական աշխատանքներ հասցրել եմ տանրես 2-3 օրվա մեջ, ասում տղեկ, այս մինի Հայաստանն է, հիմա դուք նայեք շենքին, այստեղ ապրում է բավականին շատ մարդ, սա մեր մինի հասարակությունն է, սա մինի Հայաստանի Հանրապետությունը, ճիշտ է, անտերանոցը այդ ղեկավար չկա, որպես ասեմ, շենքի ղեկավար չկա, լիազոր մարմին մատես բան չկա, կա համայնատիրություն, նա տաղ չկա անդրես, ինչ եմ ճանաչում, ուսամ կծանոթանամ իրա հետ, ասեմ տեսեք, Բաքուում, այդ, մակե անհարմար այմ այդ աղցիկը տանեմ սենց ցույց տամ, բայց Բաքի, հենց, որտեղով որ անցնում են մեքենաներ, հա, ասեք մուտքերի մեջ որ անցնում, Բաքի մեջտեղով գազի խողովակներ են անցնում, հենման կետերն են սարքել։ Հիմա խնդիրը գիտեք որնա, որ ասենք քաղաքապետարանը, համայնքապետարանը, թաղապետարանը անդաստիրյակ այլանդակ երեխեք են, բայց երբ որ գալիս էին դա սարքում, այն բնակիչներից ոչ մեկ չի ասել, հլը մի րոպե, տղեք, մենք տեղով անցնում գալիս ենք, բա որ մեքենան հետադարձ քշենք, դուրս գանք տանք, պայթացնենք, սաղ պրճկենք այս խողովակները, ո՞վ է մեր տերը, հասկանում ես, չեն ասել, գործ են անում, թողանեն, չի միջ, այսինքն դու չես գիտակցում, որ սա քո անձնական տարածքն է, այստեղ աշխատանքներ են տանում, ու դու միջամտես, պիտի միջամտես, բողոքում են, որ Բաքը մաքուր չի, ասում եկեք մի օր կազմակերպենք շաբաթօրյակ, հասկանում եմ, հիմա ցուրտ է, եղանակները 5 աստիճան նվազեց եւ այլն, հասկանում եմ, գարուն կա, աշուն կա, ամառ կա, վերջը եկեք մի օր, մեր բնակիչները, բոլորը չեն գա, հասկանում եք, 5-6 հոգով, ես ինչ եմ, մի 50 մետր տեղա, եկեք մաքրենք իրար հետ, փոցխերով, մոցխերով, առաջ ոնց էր, եկեք սիրուն մաքրենք, նկարենք, տեղադրենք մեր Facebook-ներում, քաղաքապետարանը նշենք, կամ թաղապետարանը ավելի, այսինքն տեսեք, չմաքրեցիք, խուժան երեխեք, տեսեք մենք ոնց մաքրեցինք, ու դառնանք օրինակ, մի անգամ կարելի անել, երեսով տալու համար զտե թաղապետան, երեսով տասենքան ամոթուզով կան մաքրել, բայց մի անգամ դու արա, ա մենք մեկ այդքան փող ենք տալի թողա, այմար ինչ փող եք տալի դուք, այդքան փող եք, ինչ փող եք, մարդը 300 դրամ ամիսը, չգիտեմ, նա դուշ ունա սիլենիա, քանի օքի է գրանցված տան մեջ, ինչ որ բաներ կա, ուզում եմ ասեմ, այդ սրտացավությունն ա պետք, պիտի սոցիալապես ակտիվացնել, եթե մենք նույն ճանասիրությամբ
նույն ինտուզիազմով, ոնց որ մասնակցում ենք ցույցերին, ոնց որ մասնակցում ենք ընտրակաշարքներին, ոնց որ մասնակցում ենք, չգիտեմ ես ինչերին, եթե մենք նույն ջանասիրությամբ մասնակցենք մեր համայնքի աշխատանքներին, հա, մաքրման լինի, ես լինի, այն լինի, մենք շատ մեծ հաջողությունների կհասնենք։ Եթե նույն ինտուզիազմով, ոնց որ գնում ենք, թաղեմ սրան, թաղեմ նրան, սրա աստված, նրա աստված, էսի դավաճանին, դավաճանին, եթե նույն ինտուզիազմով ամեն մեկս լծվենք աշխատանքի մեր բակում, բակում, անդիմաց պատուհանի տակ, մի շաբաթում մենք ուրիշ երկրում կապրենք, մի շաբաթվա մեջ չեն ընդունում, չեն ուզում, չէ, մենք փողենք, բա պիտի աննեն, բա պարտական են, ես բոլորը խոսում են պետության պարտականությունների մասին, ոչ ոք չի խոսում որպես քաղաքացի ինքը ինչով է պարտական, ինչով, ես չգիտեմ Ամերիկայում ապրելու արդյունքում սկսեցի սենց մտածել, թե առաջ էլ էի սենց մտածում, ես չեմ ուզում սենց բաները, չգիտեմ, բայց այն ու ամենայնիվ խնդիրը ես 100% եմ ասում, սենց իմ առջև այդ խնդիրը, ես գիտեմ ես խնդիրը ոնց է պետք լուծել, ամեն մարդ պիտի լինի սոցիալապես, ոչ թե քաղաքապես, այլ սոցիալապես ակտիվ, ինքը պիտի ասի, մի րոպե, եկեք արվա 365 օրվա մեջ երկու օր, մի հատ աշունը, մի հատ գարունը, կազմակերպենք օրինակ շաբաթօրյակ, եկեք ամեն մի բնակիչ 10 դրամ, ասեմ 10 դրամ, մի ցենտ, փոխտա մի 100 գրամ ծաղիկի սեր մարնենք, բերենք ես որ շները ամեն օր գալիս են իրենց բնական կարիքները հոգում են, ըստ էլ ցանենք որ գարունը միասիրու ծաղիկ դուսա, ոչ թե փոշի ու կեղտու շան կակաշկեք, հասկանում ես, պիտի բացատրես ես մեր հարևանին, վերևի, մյուսի հարևան, շուն ու կատու ես պահում, շատ լավ ես անում, դու լավ մարդ ես, կատու շուն ես պահում, ես էլ եմ պահում, ապրես, բայց քո շանը չի կարելի բերել մարդանց պատվանների տակ բնական կարիքները հոգալ, պիտի հետևից մաքրես, այսինքն սա փողի հետ կապ չունի, սա չէ, այ Նիկոլա Դավաճան, Սերժը, չգիտեմ, էդի կապ չունի դրա հետ, դու վատ մարդ ես, դու վատ քաղաքացի ես, դու քանդում ես քո երկիրը, եղբայր, արի փոխենք այդ բանը, Սերժը, Միկոն, Քոչարյան, Նիկոլ, Լևոն, այս սաղ Միկոմ, այդ հարցը կապ չունի, դու խշան կակաշկիկը խես բերում իմ պատվանի տակ լսնում, տարտունը բարձի տակ դիր, տենց բանա, անշարժ բանա, այս սա կոչումա սոցիալական հասարակություն, որը մենք ուզում ենք ակտիվացնել, ես եւ որոշ լավ ընկերներ, իդեպ երեք են մեկ հետ ծանոթացել, հիմա ես գիտեմ շատերը հարցնում եք ո՞նց է այդ տրամադրությունը, ինչ կրքեր են, ինչ ձևեր են, մարդիկ ինչ վիճակի մեջ են եւ այլն եւ այլն, անկեղծ պիտի ասեմ ընկերներ, անկեղծ պիտի ասեմ շատերի հետ եմ շփվում, տաքսու վարորդից սկսած, վերելակում պատահական անծանոթի հետ վերջացած, ընդհանուր առմամբ ես գիտեմ որ մեր ժողովուրդը եթե օրինակ մի դրական բան էլ նկատես ասես, բայց մի ոպե ես բանը ոնց որ դրականը կան աշկերտ կտան, կպոկեն կտանեն, պատմենտոն կխաղան, մենք սիրում ենք որ ասես ոնց թե լավ է, ի՞նչն է լավ, վատ է, ամեն ինչ, բան չունեմ ասելու, այդ բացականի սերը կա, բայց հավատացեք նայելով գները, նայելով մարդկանց սոցիալական վիճակը, նայելով ընդհանրապես մթնոլորտը, վիճակը լավ չի, ես պիտի խոստովանեմ, վիճակը լավ չի, իհարկե ես հաճախ եմ լինում Հայաստանում, բան չունեմ ասելու, բայց այն գնային, հիմա միգուցե անհարմար հնչի, բայց ես երեք շաուրմա եմ գնել 1800 դրամ այդ շաուրման, կներ եկան ամեսության համար, հա, տեսակ եթերային չի, բայց մենք ուտելուց հաճախ խոսում ենք, բարեկամներ, այդ վարպետին եմ հարցնում էլ, այդ փաթաթողին, ասում եմ, տղեկ, ես վերջի անգամ, որ ճիշտ էլ մի քիչ մեծն էր, եւ այլն հասկանալի, ասում, փոքր ինչ կան, բայց փոքրն էր 1400, ասում, օքեյ, ես վերջին անգամ շաուրմա եի գնել, էլի այդ նույն տեղից, եթե չեմ սխալվում, 850 դրամ էր, հիմա ասում, կրկնակի է, կյանքը, բայց Հայաստանում կրկնակի լավացել է, արդյոք, օհոհո, կավլիցի ոչ, հեգնում է լոլիկները լավաշիմա կերեսին շարող երիտասարդ, օքեյ, բա ո՞նց է լինում ես հարցերը, գնումներ եմ անում, դե փառք Աստծո, արդեն իմ տանն եմ, իմ տուն, իմ տեղ, ոնց որ ասած, իմ գնումներն եմ կատարում, ապշում եմ, ո՞նց են մարդիկ միջին
վիճակագրական այս աշխատավարձով, որը վստահ եւ դուխով զբոսնում է մոտավորապես 70,000 դրամի շուրջը, ոնց են մարդիկ ընդհանրապես ապրում, որովհետեւ 70,000 դրամը, որը միջին աշխատավարձն է, մի քիչ ավել, մի քիչ պակաս, հիմա թիվը հստակ չեմ ասի, բարեկամներ, հնարավոր չի ուղղակի։ Այնինչի որ առաջ հնարավոր էր, հիմա ես էլի ես նախկին ներկա վիճակների մեջ չեմ ուզում ընդնել, ես հասկանում եմ, մենք պատերազմ ենք պարտվել, վիճակներից վիճակ չի, COVID-ը, էսա, այնա, մյուսնա, մյուսնա, բայց ընդհանուր առմամբ, հա, մարդիկ իրենց կյանքի, առօրյայի եւ ապագայի նկատմամբ շատ մտահոգ են։ Էս հաստատ։ Մյուս կողմից, քանի որ համացանցը մեր Լոս Անջելեսի եղբայրներն ու քույրերը եւ համայնքի այլ ներկայացուցիչներ, գիտեմ, ակտիվորեն մասնակցում են Լաչինի միջազգի շրջապատման ակցիաներին, ի դեպ իմ զորակցությունն ու սերը մեր բոլոր լավ կարգին, լավ հայերին։ Ի դեպ, այստեղ ես չեմ նկատում, ես էլ պիտի անկեղծ ասեմ, ես չեմ նկատում, եթե ասեմ մտահոգություն կոպիտ կան, չէ, չեմ նկատում, ոնց որ այդ հարցը չկա, հասկանում ես, չկա տենց հարց, չկա պրոբլեմ, չկա անհրաժեշտություն միջամտելու կամ ինչ-որ պայքար, ինչ-որ ցույց, համ երկու հատ դիմադտմիկներ ինչ-որ բաներ անում են, բան չունեմ ասելու, բայց ընդհանուր ասենց որ ժողովուրդը վայ տղեկ հա Ղարաբաղը բլոկադայի մեջ է, այնպես բան չեմ նկատում։ Սա եւս իր պատճառը հետևանքային կապը ունի, շատ հայրենակիցներ այդ էլ պիտի անկեղծ ասեմ, շատ բացասաբար են խոսում ու դա շատ վատ է, որովհետեւ կարծում եմ, որ մենք էլ չգիտեմ մենք ինչ է սենց օրենքանք, ավելի ճիշտ գիտեմ մենք ինչ է օրենքանք, բայց չգիտեմ ինչու դասեր չքաղեցինք այդ օրենքներից, որովհետև իմաստությունը ասում է, երբ որ ոտդ քարին է հառնում, երկրորդ անգամ այդ նույն քարի կողով չես անցնի, կամ գոնե այդ քարը կտեղափոխես ճանապարհիցդ։ Մեր մոտ ճիշտ հակառակն է, մի տեսակ ես բանի Համոսահյանի ասած, անվերջ անշարժ ձեր երթում, ինձ բասակա չդնեք, անվերջ անշարժ է մեր երթը, մենք գնում տեղ չենք ասում։